Սառը համակարգում դեղագործի համար նախատեսված է առանձին դեղամիջոցներ բաժին, որտեղ նա կարող է տեսնել իր կողմից արտադրվող կամ ներմուծվող բոլոր դեղամիջոցները։ Այս էջում ներկայացված են դեղամիջոցների անվանումները և դրանց նշանակված քանակները, ինչը հնարավորություն է տալիս արագ գնահատել պահանջարկը։ Սեղմելով որևէ դեղամիջոցի վրա, դեղագործը ստանում է լրացուցիչ տեղեկատվություն, տեսնում է, թե ինչ քանակով է այն նշանակվել բժիշկների կողմից, ինչպես նաև, որ բժիշկը քանի անգամ է այն նշանակել։ Բացի այդ, համակարգը տրամադրում է դեղորայքային հետևանքների վիճակագրություն ըստ տարիքային խմբերի և սեռի։ Տվյալները ներկայացվում են հաճախականությամբ, 1000 հիվանդի հաշվով, ինչը կարևոր է դեղամիջոցի արդյունավետությունն ու անվտանգությունը գնահատելու համար։ Բժիշկները բաժնում դեղագործը տեսնում է բժիշկների ամբողջական ցուցակը՝ անուն, ազգանուն, հայրանուն ձևաչափով։ Նշված է նաև, թե որ բժշկական հաստատությունում է յուրաքանչյուր բժիշկ գործունեություն ծավալում, ինչպես նաև հասանելի են նրանց կոնտակտային տվյալները։ Սեղմելով որևէ բժշկի վրա, բացվում է նրա անձնական քարտը, որտեղ ներկայացված է տվյալ բժշկի կողմից նշանակված դեղամիջոցների ցանկը քանակներով, ինչպես նաև հիվանդների վիճակագրությունը ըստ տարիքային խմբերի և սեռի։ Այս գործիքները դեղագործին օգնում են ավելի լավ հասկանալ շուկան, բժիշկների վարքագիծը և դեղամիջոցների կիրառման արդյունավետությունը։